Ու գիտեք, դժվար է զարմանալու ընդհանրապես պահպանել այն բանից հետո, երբ արդեն տեսել ենք անգրագետ դասատուններ, գիր ու գրականություն չճանաչող պատգամավոր, տղամարդկությունից խոսացող ու ոչ կին սիրող տղեկ, կյանք խլող բժիշկներ, սրբապիղծ տերտերներ, ռազմոյ անող ոստիկան, ոստիկանությանը գործ տվող, բայց արգված անձագործ, ստիպված ռապիզ երկող ջազմեններ, կուսության երկրորդ հնարավորություն, հետույքա բնակ մեծարգոներ ու նանուսով պորնիքներ։ Ու եթե տեսնեք մի չկայացածի հրամանով սպանված հանճար, եթե ձեր կողքով վազել արունը դերաներով մարդակեր զոմբիներ, տեսնեք կանացի հագուստով տղամարդու կամ մի կնոջ ովակողնում է իր ամուսնու հոր հետ, լսեք 5 տարեկան բռնաբարված երեխու մասին, տեսնեք մայրասպան որդու կամ էլ սեփական երեխու սպանած ծնողի, տեսնեք մի անչափահասի հուղարկավորությունը մահացել է թմրանյութի չարաշահումից, կամ էլ ձեր մանկության ընկերոջը ձեր վրա զենք պահած ու զարմանակ, ուրեմն դուք ես կյանքը ուրախ պարտեզ համարողներից էիք, բրավո, մի զարմացեք, մեզանից առաջ ապրողներն արդեն կեղտոտել են ես աշխարհն ու այդ գործը թողել են իրանցից հետո եկող սերնդին, մեզ, ու մեր ձեռն է շարունակել ու ավելի կեղտոտել ես աշխարհը, թե դադարեցնել ու փրկել կյանքը, որը վաղը մեր երեխեքինն է։